Էջ 314 որն է սրանցից։ Կրծերը որդի ես, թե ավակ եղբայր, որն է սրանցից, աստծո առջև, Փարիսեցի ես, թե մաքսավորար, տիրոջ երեսի, մի փորձիր փախչել, Եվ մեղարի խաչյալի առջև, արդարության սուրբ հանդերձը հագիր, խաչյալը սեր է ու սրան իր խաչն է, դաբան իր նրան ու երգր բագի, եթե կրծերն ես հորից հեռացա, աշխարասեր ու վայելքին գերի, քանի դերուշ չէ սրտի դուրը բա, խնդրիր որդերը մեղքերդ ների, Եվ մեղարի խաչյալի առջև, արդարության սուրբ հանդերձը հագիր, խաչյալը սեր է ու սրան իր խաչն է, դավան իր նրան ու երկր բագի, Եվ մեղարի խաչյալի առջև, արդարության սուրբ հանդերձը հագիր, խաչյալը սեր է ու սրան իր խաչն է, դավան իր նրան ու երկր բագիր,